Շուշին մեր սպասածից շատ ավելի հեշտ ազատագրեցինք։ Շատ դժվար էինք պատկերացնում։ Կարծում էինք հարյուրավոր զոհեր պետք է տանք, հազարավոր զոհեր պետք է տանք, որտեղ անառիկ էր դիրքը եւ թշնամին այնտեղ հաստատված էր։ Բայց մենք դյուրին, հեշտ ազատագրեցինք, որտեղ թշնամին հոգեբանորեն պարտված էր։ Օր ու գիշեր լսում ենք. «Արցախ թե խաղաղություն», պատասխանում են՝ «Խաղաղություն»։ Ապրել թե խաղաղություն, դարձյալ հնչում է՝ «Խաղաղություն»։ Պատիվ, արժանապատվություն, իրավունք, պատմություն թե խաղաղություն, նորեն ասում են՝ «Խաղաղություն»։ Եթե այդքան հիվանդագին ինքնանպատակ խաղաղություն են ձգտում, պետք է ասենք՝ մեռեք, գերեզմանում լիակատար խաղաղություն է լինելու։ Մենք ուզում ենք ապրել, ապրել արժանապատվությամբ, ապրել մեր հայրենիքում եւ դրա համար պատրաստ ենք պայքարելու։